Արցախի հաղորդի գյուղում դռները բացեց Մունք տեխնոդպրոցը։ Անհրաժեշտ սարքավորումներով կահավորված դպրոցում տեխնոլոգիական գիտելիքներ կստանան Մարտունու Սորջանի 14-ից 16 տարեկան պատանիները։ 4 ուղղությունից են սկսում՝ ծրագրավորում, դիզայն, ռոբոտաշինություն եւ մարքեթինգ։ Յուրաքանչյուր ուղղություն տարբեր մասնագիտություններ են եւ իհարկե ընտրությունը հենց մասնակցին է։ Առայժմ 14 մասնագիտություն է սովորեցնելու միջև տարեվերջ եւս 3-ը կներդնեն։ Նախաձեռնությունը մաթեմատիկոս ծրագրավորող Եսկրթական հիմնադրամի տնորեն Աշոտ Ավանեսյանինն է։ Իր թիմին հաճախ տեխնոառաքյալ է անվանում։ 3 տարի է նոթբուքներով յուղից յուղ են շրջում բացահայտում աշակերտների հնարավորությունները, նաեւ օգնում մասնագիտական կողմնորոշմանը։ Մունք տեխնոդպրոցի գաղափարը իրականություն դարձնելու համար ReArmenia հարթակի միջոցով դրամահավաք են սկսել ու 3 ամսում անհրաժեշտ 67 միլիոն դրամի փոխարեն 69 միլիոն են հավաքել։ Ամենափոքր հանգանակությունը 500 դրամ էր, ամենամեծ հանգանակությունը 50,000 դոլար։ Այսինքն տեսնում եք ինչ տարբեր էր ու սկսած հենց գյուղի երեխաներից, ովքեր այդ օրը իրենց դպրոցի համար նախատեսված գումարը հատկացրել են Մունքին, հավատալով այդ ծրագրին, հասկանալով, որ հաջորդ շահառուները իրենք են լինելու։ Միջև տեխնոդպրոց հաճախելը Մարտունու շրջանի աշակերտները բացահայտում փուլին են մասնակցում 1.5-2 տարի տարբեր մասնագիտություններին ծանոթանում։ Դրանից հետո միայն տեխնոդպրոցում սովորելու հնարավորություն է ստանում։ Մյուս ամիս կունենանք ավտոբուսը, որը պատտվելու է ամբողջ շրջանով եւ ըստ մասնագիտությունների, ըստ իրենց ժամերի բերելու է այստեղ մասնագիտական դասընթացների մասնակցողներին։ Սաների տեխնոլոգիական կրթության հարցում կօգնեն նաև Հայաստանի ժամանած մասնագետները, միասին նաև ծրագրեր կմշակեն իրականացնեն։ Մենք լուծում ենք այս համայնքի դեռևս երեխաների կրթության եւ տեխնոլոգիական զարգացման խնդիրը եւ ցույց ենք տալիս, որ նույնիսկ փոքր բնակավայրում հնարավոր է որակյալ կրթություն ապահովել երեխաների համար։ Կարևորը, որ երեխաները, ովքեր ծնվել մեծացել են այս գյուղում եւ մոտակա գյուղերում, իրենք մնալու են այնտեղ ու ստանալու են մրցունակություն ու նաեւ կարողանալու են հետագայում մրցունակ ծառայություններ արտահանել արտերկիր։ Մունքը կսկսի գործունեությունը հուլիսի 2-ին ճամբարով, իսկ արդեն օգոստոսին կկազմվեն վերջնական խմբերը։ Բացահայտման փուլին մասնակցած 120 սաներից առայժմ 40-ը տեխնոդպրոց կհաճախի։ Եթե առաջնենք, մենք ունենանք մի տարի հետո 30-ից 40 հոգի նշված ոլորտների արդեն կայացած սկսնակ եւ փորձ ունեցող մասնագետների։ Այստեղ կարևոր առաքելությամբ են գործը սկսել, նպատակ ունեն լավագույն կրթությունը Արցախ բերել։ Քրիստինե Ոսկանյան, Վլադիմիր Գոլովչենկո, Լուրեր, Արցախ։